Պես Հայաստանի Հանրապետության քաղաքացի յուրաքանչյուրս ինչ ենք ուզում։ Ուզում ենք ունենալ անվտանգ եւ բարեկեցիկ պետություն։ Հիմա որpիսի մենք ունենանք անվտանգ եւ բարեկեցիկ տնտեսություն, մեզ ինչ է պետք։ Բանակ տնտեսություն, չէ՞։ Դու չես կարող առանց մրցունակ տնտեսության, առանց զարգացող տնտեսության լավ բանակ ունենալ, մարտունակ բանակ ունենալ, որովհետեւ դա գրեթե անհնար է։ Հիմա այս իրավիճակում մենք պետք է մի քանի բան ուղղակի ֆիքսենք եւ ֆիքսենք այնպես, որ նույնիսկ քաղաքական իշխանության փոփոխության պարագայում այս ֆիքսված կետերը պետքա չփոխվեն։ Առաջին, Հայաստանի տնտեսության զարգացման հեռանկարները եւ ապագան ուղիղ կապված են հայ-ռուսական հարաբերություններից, որովհետեւ հայ-ռուսական հարաբերությունների կարեւորությունը մեր պետության համար ոչ միայն ռազմաքաղաքական առումով է կարեւոր, որպեսզի մենք պաշտպանված լինենք Թուրքիայի վտանգից, մենք սրա մասին բազմիցս խոսել ենք, այլ հենց զուտ Հայաստանի տնտեսության զարգացման համար են անչափ կարևոր հայ-ռուսական հարաբերությունները, այսինքն սա մենք ֆիքսում ենք։ Առաջին կարևորագույն գործոնը Հայաստանի զարգացման համար դա հայ-ռուսական հարաբերություններն են։ Երկրորդ կարևորագույն գործոնը դա սոցիալական համերաշխություն կոչեցյալն է, որի տակ ամենակարևոր բաղադրիչը դա սոցիալական արդարությունն է։ Մյուս կարևորագույն խնդիրը արդեն բուն տնտեսության զարգացման գործընթացն է, որի արդյունքում մենք կկարողանանք ունենալ մարտունակ բանակ։ Հիմա մենք քանի որ հայ-ռուսական հարաբերությունների մասին բազմիցս խոսել ենք, ես կցանկանայի խոսել սոցիալական համերաշխության եւ սոցիալական արդարության մասին։ Սոցիալական արդարությունը ինքը ուղղակի բառեր չեն, որ այսպես մենք ամեն առիթով օգտագործում ենք։ Ինքը իր մեջ մի քանի կոմպոնենտներ է պարունակում, որոնցից ամենակարևորներից մեկը դա կադրային արդարությունն է։ Կադրային արդարությունը նշանակում է, որ դու քո պետությունում պետքա թայֆաբազական մտածողությունը կադրերի նշանակման հարցում բացառես, որպեսզի պետությունդ զարգանա։ Ինչու է սա շատ կարևոր, որովհետև տեսեք, ես իմ տղային ասում եմ, տղա ջան, գնա լավ սովորի, գիտելիքներ ձեռք բեր, կրթություն ունեցի, մասնագիտություն ունեցի, որ վաղը կարողանաս կարիերա անես եւ բարձունքների հասնես։ Ինքը ասում է, պապ ջան, ավելի լավ է ես սովորելու փոխարեն դու քո համար լավ կապեր ստեղծի, իմ համար էլ մի հատ լավ խավոր ընտրի, որ վաղը քո կապերի բարեկամական հարաբերությունների կամ իմ խավորի շնորհիվ հայտնվեմ այս կամ այն պաշտոնին։ Կամ ես գնամ ինտեգրվեմ Նիկոլենց Թայֆայի նման մի հատ հաջողակ թայֆայի մեջ, որ ապագայում քայլելով կլինի, ժողովրդին խաբելով կլինի, հեղափոխություն անենք, իշխանության գանք ու ես դառնամ պաշտոնյա։ Այսինքն տեսեք, եթե մենք կադրային արդարություն չենք դնում պետության հիմքում, մեզանում երիտասարդների մեջ սովորելով առաջ գնալու գաղափարը մահանում է, որովհետև մարդիկ հասկանում են, որ ինչքան է լավ սովորես, դու չես կարողանալու Հայաստանում առաջ գնաս, հետեւաբար թողնելու ես կամ երկրից գնաս, կամ այտենց փողոցներով քայլելով մարդիկ գալու են գլխիդ նախարար դառնան։ Իրանց ասածներն էլ չես անելու, բռնելու են գործից հանել։ Այսինքն ֆիքսում ենք կադրային արդարություն, շատ կարևոր հանգամանք է։ Սոցիալական արդարության էլեմենտի մեջ շատ կարևոր է, որ հասարակության մեջ առաջ գնալու, հարստանալու տեսլականը, այսպես ասենք ճակերտավոր, աղքատ մարդկանց մոտ կամ միջին խավի մոտ չսպանես, որովհետև տեսեք, ես ընդունում եմ իմ եւ ձեր հայրերի ճակատամարտում ճակերտավոր, ձեր հայրը հաղթել է։ Ինքը իր խելքի, ճարպիկության, չգիտեմ, գիտելիքների, հմտությունների շնորհիվ հաղթել է իմ հորը։ Ձեր հայրը դարձել է հարուստ մարդ, նախարար, դուք դրա արդյունքում հարուստի տղա եք, իմ հայրը մնացել է տաքսու վարորդ։ Ես դրա համար լավ չեմ ապրում։ Ես ընդունում եմ ձեր հոր հաղթանակը իմ հոր նկատմամբ, բայց եթե ձեր հայրը փորձեց իր հաղթանակը իմ հոր նկատմամբ, ավտոմատ կերպով վերածել ձեր հաղթանակի իմ նկատմամբ, ես կչարանամ եւ կթշնամանամ եւ ձեր հանդեպ եւ ձեր հոր։ Հետեւաբար նայեք, արևմտյան աշխարհում թույլ են տալիս, որ սերունդները իրանք իրար հետ կռվեն, ճակերտավոր, իրար հետ պայքարեն։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, ձեր հայրը մեծ սեփականատեր է, դուք հարուստի տղա եք։ Ես բանվորի տղա եմ, բայց միգուցե ես իմ գիտելիքների շնորհիվ, աշխատասիրության շնորհիվ ձեզ հաղթեմ։ Ու վաղը ես լինեմ շատ ավելի կրթված եւ որակյալ կադր, տեսեք, ձեր հոր ունեցվածքը էլի կմնա ձեզ, բայց ձեր հայրը կարող է ինձ տանի իր անկերությունում տնօրեն նշանակի, ես էլ բարձր աշխատավարձ ստանալով հարստանամ եւ այլևս չնախանձեմ եւ չթշնամանամ ձեր նկատմամբ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ձևավորված հարուստները պետության ներսում թույլ են տալիս Եվ իդեպ այդ հարուստների մեծամասնությունը իրենք էլ են, չէ՞, աղքատ ընտանիքներից հարստացել, ամենայն դեպս մեր երկրում կարանք ասենք 99%-ով դա այդպես է։ Հարուստները թույլ են տալիս, որ աղքատ ընտանիքների երեխաները շանս ունենան հարստանալու, շանս ունենան իրենց սերնդակիցների հետ մրցելու։ Հակառակ պարագայում, այն ինչ որ տեղի է ունեցել Հայաստանում 30 տարվա մեջ, ինչ է տեղի ունեցել։ Մեր հարուստների մեծամասնությունը իրանք իրար մեջ փակվել են,
Տեսեք, բացառապես իրանք իրար են աղջիկ տղա տալիս ամուսնացնում, իրանք իրանք կռուգից մի հատ հարուստ խավոր են ընտրում, իրանք երեխեքը դպրոց ուզում են արդեն չգնան, էլիտար դպրոցներ են գնում, էլիտար մանկապարտեզներ, այսինքն փոքր հասակից այդ հարուստների երեխեքը կտրվում են հասարակ ընտանիքների երեխեքից, իրանք շրջապատը դառնում է էլիտար, ու ինչ է ստացվում, սոցիալապես վատ ապրող հասարակության մեջ հարուստները ստեղծում են իրենց համար մի հատ փակ կղզյակ, վերևը հանգիստ ապրում են, ու այն աստիճանը, որ պետք է աղքատներին հնարավորություն տա իրանք էլ հարստանալով բարձրանան, աստիճանը շպրտում են, որ շանս չունենաս վերև բարձրանալու, ով իրանց ձեռ է տալիս, ձեռով քաշում հանում են վերև, սա բերում է սոցիալական անհանդուրժողականության, երբ աղքատ մարդիկ, վատ ապրող մարդիկ սկսում են հարուստներին ատել, սա իր հետևից բերում է սոցիալական անարդարություն, այսինքն տեսեք, ես ֆիքսում եմ կադրային արդարություն, սոցիալական համերաշխություն, որտեղ մարդը ինքը այս պահին աղքատ է ապրում, բայց հույսը, որ կարա հարստանա, իր մոտ մեռած չի, ինքը հասկանում է, որ լավ կարա սովորի, որի արդյունքում կամ պետական ապարատով ինքը առաջ կգնա, որովհետև թայֆաբազությունը չկա, կամ մասնավոր սեկտորում առաջ կգնա, որովհետև այնտեղ էլ թայֆաբազություն չկա եւ կլանային շահեր չկան։ Հիմա այս երկու ինստիտուտները եթե մենք չդնենք, Հայաստանում սոցիալական արդարություն չի լինելու։ Եթե սոցիալական արդարություն չեղավ, չի լինելու նաև սոցիալական համերաշխություն։ Եթե սոցիալական համերաշխություն չեղավ, ամեն 5 կամ 10 տարին մեկ Նիկոլի նման մի հատ դեմագոգ կամ ստախոս գալու է, ժողովրդի վատ ապրող խավերին տրամադրելու է հարուստների դեմ, մանավանդ որ տեսեք, ես բերում եմ կա օբյեկտիվ հիմքեր էլ։ Այս մարդիկ արդեն իրանք չարացած հարուստների նկատմամբ դուրս են գալու փողոց ու անընդհատ Հայաստանում լինելու է այսպես ասած հեղափոխական մթնոլորտ, որպեսզի քո երկիրը զարգանա տնտեսապես։ Բացի այն, որ ես նշեցի հայ-ռուսական հարաբերությունները, բացի ես, որ նշեցի արդեն սոցիալական համերաշխությունը, շատ կարևոր է, որ երկիրը լինի սահմանադրական եւ իրավական պետություն։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանում պետքա լինի քաղաքական իշխանության, օրենսդիր իշխանության եւ դատական իշխանության տարանջատման սխեմա, որպիսի դատական իշխանությունը ինքը անկախ լինի։ Ինչու է սա կարևոր տնտեսության զարգացման համար, որովհետեւ ցանկացած բիզնեսմեն, երբ որ ինքը զգում է երկրում արդարադատություն չկա, այդ երկրում ներդրում չի անում, ինքը վախենում է։ Ավելին, ցանկացած բիզնեսմեն, երբ որ տեսնում է մի երկրում հեղափոխականության համար պարարտ հող կա, իսկ Հայաստանում մենք արդեն փաստեցինք, որ կարանք փողոցով իշխանություն բռնազավթենք, ինքը փախնում է այդ երկրից, այդտեղ երբեք ներդրումներ չի անում։ Հետևաբար, մեր ժողովուրդը ինքը պետք է նաև, որպիսի Հայաստանը տնտեսապես զարգանա, ֆիքսի նաև հաջորդ կանոնը։ Այլևս երբեք Հայաստանում չի լինելու հեղափոխություն կոչեցյալը, այլևս երբեք Հայաստանում խնդիր չի դրվելու փողոցով իշխանություն փոխելու, եւ հետեւաբար մենք պետքա մի անգամ, վերջին անգամ փողոցով ազատագրենք իշխանությունը, վերականգնենք երկրի սահմանադրական կարգը, իշխանության բերենք հայ-ռուսական հարաբերությունների ջատագով մարդկանց եւ մարդկանց, ովքեր կկարողանան երկրում ձևավորեն սոցիալական արդարության մթնոլորտ։ Եթե այս մթնոլորտը մենք չենք ձևավորելու Հայաստանում սոցիալական արդարության, երբեք Հայաստանում տնտեսությունը չի զարգանալու։ Սա որպես նախաբան ես բերեցի այն ֆորմուլան, որի արդյունքում մենք կկարողանանք տնտեսությունը զարգացնել։ Եվ եւս մի կարևոր մեղ, որ ես ուզում եմ մենք մեր համար ֆիքսենք որպես ժողովուրդ։ Տեսեք, լիակատար խաղաղություն անկախ Հայաստանի Հանրապետության պարագայում մենք երբեք չենք ունենալու։ Հույս ունենալ, որ ինչ որ մի օր մենք կարողանալու ենք այս ռեգիոնում Թուրքիայի եւ Ադրբեջանի հարևանությամբ լիակատար խաղաղություն ունենալ, դա երբեք չի լինելու։ Ինչու՞։ Որովհետեւ Ադրբեջանը ինքը փաստացի իբր թե պայքարում է Արցախի դեմ, բայց իրականում իր հավակնությունները Հայաստանին են ուղղված, չէ՞։ Այսօր Ալիևը իր մատաղ սերնդին դբրոցից կրթում է, որ Երևանը դա պատմական ադրբեջանական հող է։ Հետևաբար ինքը իր բոլոր սերունդներին դաստիարակում է, որ պետքա ինչ-որ մի պահի հարձակվել եւ Հայաստանը գրավել։ Սա նշանակում է, որ մենք շատ բարդ խնդրի առջև ենք կանգնած։ Ինչու՞։ Տնտեսություն զարգացնելու համար կարևորագույն բաղադրիչներից մեկը խաղաղության գործակիցն է, որովհետև բիզնեսմենները դարձյալ իրանք նայում են, եթե այդ ռեգիոնը ինքը պատերազմի վտանգ ունի, իրենք խուսափում են այդ ռեգիոնում ներդրումներ անելու։ Հիմա մենք պետքա բանաձև գտնենք, որ կարողանանք մի կողմից լինենք պատերազմական իրավիճակում, բայց մյուս կողմից տնտեսությունը զարգացնենք։ Այդ վերջին 20 տարիների ընթացքում Հայաստանի տնտեսությունը այս ֆորմուլայի մեջ զարգացել է։ Շատերը չհասկանալով ինչ են ասում։ Ասում են, բա ոնց ա եղել, այս գործարարին արտոնություն են տվել, այս մյուս գործարարին արտոնություն են տվել, բա ինչի են տվել, որովհետև տեսեք, դրսում ապրող հայ գործարարը ինքը երկու ֆորմատով է Հայաստանում ներդրում անում, կամ զուտ բարեգործական ներդրում է, այսպես ճակերտավոր ասած, ինչու, որովհետև
Նախորդ հաղորդմանը ես օրինակը բերեցի մեր Ռուսաստանի հարուստ հայերից մեկի Սերգեյ Համբարձումյանի վրա։ Սերգեյ Համբարձումյանը Երևանում 60 միլիոն դոլարի ներդրում է արել ու կառուցել է մեր ռեգիոնի ամենաշքեղ հյուրանոցներից մեկը, որը գտնվում է Պուշկին փողոցի վրա, Alexander Luxury Hotel, սա լուրջ համաշխարհային բրենդ է։ Հիմա այս հյուրանոցի բիզնես ստրուկտուրան, երբ որ դու հաշվում ես, դու հասկանում ես, որ այս մարդը ոչ թե ներդրում է արել բիզնեսի տեսանկյունից, այլ բարեգործական ներդրում է արել իր հայրենիքում, որովհետև այդ ներդրած գումարը ինքը երբեք հետ չի բերելու։ Դրա համար, ասենց ասեմ, Եվրոպայում 7-ից 7 տարի է ակուպայում ես, եթե փող ես դնում, պիտի 7 տարում հետ բերես։ Բայց երբ որ դու հաշվում ես իր ներդրումը, դու հասկանում ես, որ ինքը 30 տարում նույնիսկ այդ փողը չի կարողանալու հետ բերի։ Այսինքն սա բիզնես պրոյեկտ չի։ Հիմա Հայաստանում 20 տարվա մեջ ներդրումների մի փաթեթը, որ դրսի հայերը արել են, այս ֆորմատի մեջ, այսինքն կարելի ասել բարեգործական ներդրումներ է։ Իրանք իրանց հայրենիքում ուղղակի փող են դրել, որ բիզնես ունենան։ Մի հատ էլ Հայաստանում բիզնես ունենան։ Իսկ տուպը արդեն զուտ հաշվարկային բիզնեսի տեսանկյունից, տեսեք, դու ունես ռեգիոնալ պատերազմի վտանգ։ Հայաստանը բնական միայնպես իրավիճակում է, որ արդեն երկու սահմանները փակ են։ Դեպի ծով ճանապարհ չունի, բնակչությունը քիչ է, հետևաբար ինքը որպես շուկա բիզնեսի ներդրման համար այդքան էլ բարենպաստ չի։ Ինչու՞, որովհետև Մոսկվայում նստող հայ մարդը կամ որևէ այլ գործարար, ոչ ազգությամբ հայ, ինքը նայում է։ Ասում է, եթե ես պետք է Հայաստանում ներդրում անեմ, փողս հետ բերեմ 7 տարում, Հենա Իտալիայում էլ եմ 7 տարում հետ բերում։ Եթե ես պետք է Հայաստանում ներդրում անեմ, տարեկան աշխատեմ X, հենա այդ նույն X-ը աշխատում եմ նաև Իտալիայում։ Պլյուս Իտալիան ինքը ավելի կայացած պետականություն է, Իտալիայի ներսում սոցիալական անհանդուրժողականություն չկա, այնտեղ նենց չի որ հարուստներին ատում են, ասում են պետք է բոլոր հարուստները թալանչի են հետ վերցնենք, պլյուս դրան մեծ հաշվով Իտալիան ինքը ավելի բարձր ստատուսնի պետություն է բիզնեսի առումով ու շահութաբերությունն էլ ավելի կայուն է։ Հիմա ոնց իրան համոզես, որ Իտալիայից գա Հայաստան։ Արդեն դու իրան ստեղ պետք է կարողանաս այնպիսի հնարավորություններ տաս, որ ինքը 7 տարվա փոխարեն 5 տարում փողը հետ հանի, X եկամտի փոխարեն X գումարած Y եկամուտ ստանա, որpիսի ինքը շահագրգռվի, ասի ճիշտ է, վտանգներ կա, բայց դե ավելի շատ փող եմ աշխատում ու ավելի արագ։ Հիմա այս լոգիկայի տրամաբանության մեջ Հայաստանը 20 տարի զարգացել է։ Եթե նկատեք, Նիկոլը ինքը այս երևույթները քննադատելով իշխանությունը բռնազավթեց, բայց հիմա մեկ-մեկ կառավարության նիստերի ժամանակ նախկին օլիգարխներին, որոնց հիմա ինքը հրճակել է խոշոր սեփականատերեր, ոմանց, ովքեր իր խաղի կանոնները ընդունել են, կառավարության որոշումներով արտոնություններ է տալիս։ Ինչու՞, որովհետև եթե չտա այդ բիզնեսները չեն կարող աշխատել, կփակվեն։ Այսինքն մենք ֆիքսենք նաև հետևյալը. մենք պետքա կարողանանք տնտեսություն զարգացնել պատերազմի վտանգի ամենօրյա արկայության պայմաններում։ Սա շատ բարդ է, բայց այս օրինակը Իսրայելը ցույց է տվել։ Ինքն էլ անընդհատ լինելով պատերազմի վտանգի տակ տնտեսությունը զարգացրել է։ Սրա օրինակը կա։ Եվ երրորդ կոմպոնենտը, որը ամենակարևոր կոմպոնենտներից մեկն է, Օսմանյան կայսրության տարիներին, երբ մենք հայրս ապրել ենք մեր պատմական հայրենիքում, բայց բռնազավթված օսմանների կողմից, դարեր շարունակ այս մարդիկ ուղղակի մեծ ցեղասպանության են ենթարկել, այնպես չի որ միայն 1915 թվականին են ենթարկել, եւ օբյեկտիվորեն շատ հայեր հեռացել են պատմական հայրենիքից, ծվարելով աշխարհի տարբեր պետություններում։ Մեր հայերը, երբ որ մենք չենք ունեցել անկախ պետականություն, գնացել ուրիշ պետություններում են ապրել, իրենց ընտանիքները փորձել փրկել, փորձել հայ մնալ, սա հասկանալի է։ Բայց երբ որ մենք այսօր արդեն ունենք անկախ պետություն, պետք է հայերը վերադառնան։ Սա ամենակարևոր խնդիրներից մեկն է, պարոն Իսագուլյան։ Մի քիչ երկար եւ խորը, երբ որ շփվում ես դրսի հայերի հետ, եւ հասկանում ես, վերլուծում ես, թե իրանք ինչ են ասում, ուղղակի ապշում ես։ Հայերի մի մասը դրսում գիտեք ինչ է ասում։ Ասում են մենք ուզում ենք վերադառնանք Հայաստան, բայց դե վիճակը լավ չի Հայաստանում, բայց շատ ներողություն։ Այսինքն մենք ստեղ մնացածներս պետք է վիճակը լավացնենք, որ դուք հետ գաք։ Այսինքն նաև ձեր հայրենիքն է, դուք պետքա գաք, դուք լավացնեք։ Բայց եթե ձեր լոգիկայով մտածենք, բոլորս թողենք գնանք, երբ որ կլավանա նոր հետ գանք, հակառակը մենք չէ պետքա լավացնենք։ Այսինքն տեսեք, Հայաստանից գնացած մարդիկ կամ օբյեկտիվորեն Սփյուռքում հայտնված մարդիկ, իրանք ասում են թող Հայաստանի վիճակը լավանա, նոր հետ կգանք։ Բայց ով պետքա լավացնի Հայաստանի վիճակը, եթե ոչ բոլորս միասին։ Հետևաբար Հայաստանի տնտեսության զարգացման կարևորագույն խնդիրներից մեկը ներգաղթի ապահովումն է։ Ձեր ընտանիքը սովետական Հայաստանի պայմաններում վերադարձել է հայրենիք։ Նույնիսկ ձեր նման շատ ընտանիքներ
Համարելով, որ սովետական Հայաստանը լիակատար անկախ պետություն չէ, ամեն դեպքում վերադարձել են, չէ, հայրենադարձություն ա եղել։ Բա ի՞նչն է խանգարում, որ այսօր, երբ որ մենք ունենք անկախ պետություն, մեկի տեղը երկուսը, էլի դրսի հայերը չեն ուզում հետ գան, պետքա հետ գան։ Դրսում ապրող հայերը դրսում ապրելու կյանքին պետքա խոպանի տրամաբանությամբ մոտենան։ Գնացին, կայացան, ինչ որտեղ հաջողեցին, փողերը վերցնում հետ են գալիս։ Հիմա այս տրամաբանությունը, երբ որ մենք աշխատացնենք, Հայաստանում բնակչության թիվը շատանալու է, դրսում կայացած հայերը, ովքեր լուրջ փորձ ունեն, չէ, օտար պետություններում ապրելու, շփվելու, այդ կուլտուրան էլ են բերելու, իրանց հետ բերելու նաև բիզնեսի կուլտուրան։ Եվ մենք արդեն արդյունքում Հայաստանում ունենալու ենք մարդկային ավելի մեծ քանակ, որը իր հետևից բերելու է արդեն շուկայի մեծացման եւ հնայի աճի։ Այսինքն Հայաստանի տնտեսության զարգացումը ինքը մենակ մի անձի որոշումից չի։ Սա ինստիտուցիոնալ մտածողության դրսևորում պետք է լինի։ Հայ-ռուսական հարաբերությունների պահպանում եւ խորացում, Հայաստանի կառուցվածքային մոդելի ձևավորում, որ համ կարողանանք պատերազմի վտանգ ունենալ, համ տնտեսությունը զարգացնել, Հայաստանում սոցիալական արդարության էլեմենտի ներդրում, որը Իրանից ենթադրում է կադրային արդարություն, սոցիալական համերաշխություն, ինչպես նաև հիերարխիկ բնույթի աճելու հնարավորություն, որ մարդը կարողանա շանս ունենալ իր գիտելիքներով առաջ գնալու։ Եվ սրանից հետո Հայաստանի բնակչության թվաքանակի ավելացում գոնե սկզբնական շրջանում Սփյուռքի հայերի ներգաղթի հաշվին։ Եթե այս մոդելը մենք չենք կառուցելու, Հայաստանում երբեք նորմալ տնտեսական իրականություն մենք չենք ունենալու, կյանքն էլ երբեք չի լինելու լավը։ Սա պետք է մենք ֆիքսենք։